Հարգելի հայրենակիցներ, սիրելի գաղափարակից ընկերներ, մեր երկիրը հասել է մի այնպիսի նոր հանգրվանի, որ հաջորդ փուլը այսպես շարունակելու դեպքում Հայաստանի և Արցախի համար լինելու է կործանարար։ Մենք կանգնած ենք ոչ միայն հայրենիքից նոր զիջումների, այլ առհասարակ պետականության կորստի իրական վտանգի առջև։ Սա պարզապես խոսքեր չէ, սա դառը իրականություն է։ Բոլոր փաստերը ներկայացված են, ապացույցները բերված։ Ով աչք ունի, տեսել է, ով ականջ ունի, լսել է։ Հիմա արդեն գործի ժամանակն է։ Ես եկել եմ այստեղից հայտարարելու, որ մենք մեր թիմով, մեր ամբողջ ռեսուրսով, մեր հազարավոր հայրենակիցներով և աջակիցներով դուրս են գալիս փողոցային պայքարի։ Իջնում ենք փողոց այս ազգադավ և ազգակործան իշխանություններին հեռացնելու նպատակով։ Սա պայքար չէ հանուն իշխանության, սա պայքար է հանուն հայկական Արցախի, հանուն պետականության, հանուն հայ տեսակի։ Սա մեկ ուժի, մեկ կուսակցության, մեկ կազմակերպության կամ հանատի պայքար չէ, սա համաժողովրդական պայքար է, որը պետք է վերածվի համազգային դիմադրության։ Սա հայոց պետականության պահպանման և զարգացման համար պայքար է։ Եվ բոլոր նրանք, ովքեր այսպես են մտածում, մենք իրենց հետ ենք, իրենք մեր հետ են, իրենք մեր զինակիցներն են, իրենք մեր պայքարի ընկերներն են և այս դիմադրության շարժման առաջամարտիկը։ Սիրելի հայրենակից, դու չես պայքարում մեզանից որևէ մեկին իշխանության բերելու համար, դու պայքարում ես ինքդ քո համար, քո զավակների համար, քո ծնողների համար, քո քույրերի և եղբայրների համար, դու պայքարում ես հայ մարդու արժանապատիվ ապագայի համար, մեր բարեկեցիկ, ազատ անկախ ապրելու իրավունքի համար։ Այս պայքարը գոյթենական և սրբազան պայքարը, հետևաբար այլ ընտրանք չկա, նահանջ չկա, այլ ճանապարհ չկա, ես և իմ ընկերները գնալու ենք մինչև վերջ։ Մենք ունենք ներուժ, դա մեր ժողովուրդն է, մենք ունենք կամք և վճռականություն։ Առաջկա ծրագրերի մասին, ապրիլի 23-ին տեղի է ունենալու ավանդական ջահերով երթը։ Մեր պահանջատիրության, մեր միասնականության, մեր պայքարը խորհրդանշելու, մեր ուխտի երթն է, բոլորիդ հրավիրում ենք ջահերով երթին։ Մենք այդ օրը ամբողջ աշխարհին պետք է ցույց տանք և ապացուցենք, մենք տեր ենք Արցախին, մենք տեր ենք մեր պետականությանը և տեր ենք հայ ժողովրդի ապագային, որի համար պատրաստ ենք պայքարելու։ Իսկ ապրիլի 25-ից մենք ամբողջ Հայաստանով սկսում ենք անդադար բողոքի ակցիաներ, քայլեր և գործողություններ։ Նախ, ապրիլի 25-ից սկսած Հայաստանի մարզերից, 4 խորհրդանշական վայրերից քայլերթով կշարժվեն դեպի մայրաքաղաք Երևան։ Այդ ընթացքում ապրիլի 25-ից սկսած յուրաքանչյուր օր Երևանում տեղի կունենան տարբեր ակցիաներ, քայլեր, գործողություններ և երթեր։ Մենք մեր ամբողջ ծրագրի մասին յուրաքանչյուր օր ամեն ժամյա ռեժիմով ձեզ կտեղեկացնենք։ Սա սրբազան պայքար է, սա պայքար է հանուն Արցախի և Հայաստանի։ Հետևաբար նահանջի տեղ չունենք, այլ ընտրանք չունենք, գնում ենք մինչև վերջ և հաղթանակում։ Հենց հիմա այս խորհրդանշական վայրից հայտարարում եմ, սկսում ենք։